Yolchyan Production-ը ներկայացնում է Yolchyan Production թվականին առաջի անգամ գյուղում այս մասշտաբի շինարարական աշխատանքներ կատարվում։ Ներառված է առաջի փողոց, 5-րդ փողոց, 7-րդ փողոց, նաև 5-րդ փողոցի նրբանցքները։ Մոտավորապես 1250 գծամետր, 5 մետր լայնությամբ կապիտալ վերանորոգման աշխատանքներ է կատարվում, եզակի աշխատանքներ մեր գյուղի մասշտաբով։ Ամենօրյա աշխատանքային ռեժիմով կատարվում է վերահսկողություն եւ քաղաքապետի մակարդակով եւ ճարտարապետական բաժնի եւ կոմունալ բաժնի կողմից։ Աշխատանքներից զգոհ ենք, շինարարներին եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել, ուրախ ենք աշխատել նմանատիպ շինարարների հետ, ուրախ ենք, որ մեր համայնքը ծաղկում է օրնորի եւ հուսով ենք, որ եւ եկող տարի եւ մնացած այլ տարիներում Դարպասը լիովին մոտակա 3-4 տարում կասֆալտապատվի ու կդառնա Վանաձորի լավագույն վարչական համայնքներից մեկը։ Հիմնականում շեշտը դրված է գլխավոր փողոցների վրա ու նաեւ այն փողոցների նրբանցքների, որոնք հատում են այդ փողոցները, 5-րդ նրբանցքը հատում է կենտրոնական փողոցը, նաև սելավների ժամանակ տվյալ փողոցը խիստ ռիսկային է համարվում։ Կոնկրետ այս փողոցը ընտրվել է այդ պատճառով։ Իսկ առաջի փողոցը գլխավոր փողոցն է, բնականաբար ամենաբանուկ փողոցը, նաև 5-րդ, նաև 7-րդ փողոցները, որոնք ամբողջությամբ ընդգրկված են ծրագրում եւ փարկասու մոտորերս շահագործվի։ Ես առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր կառավարությանը սուբսիդավորելու համար նման ծրագրերը, նաև մեր քաղաքապետին պարոն Փելեշյանին շատ հոգատար ջեր վերաբերմունքի համար մեր դարպաս գյուղի նկատմամբ։